Նախ որտեղից։ Եթե նրանք ընտրվեն։ Որտեղից գիտեն, որ սեպտեմբերին պատերազմ ա լինելու։ Պայմանական են ասում, ասում են ընտրություններից հետո։ Այսինքն դա կարա մի բան նշանակի, որ միգուցե կան պայմանավորվածություններ, միգուցե իրենք որոշակի առումով կոմունիկացիա ունեն Ադրբեջանի հետ եւ իրենք գիտեն հստակ օրն ու ժամը պատերազմի։ Ես ուզում եմ հիշեցնել կոնկրետ Ռոբերտ Քոչարյանի իշխանավարման տարիներին որևէ պատերազմ չի եղել։ Եթե խոսում են զոհերից, ուրեմն գնացեք եւ վիճակագրությունը նայեք, թե ում իշխանության օրոք ինչքան պատերազմ ա եղել, ինչքան զոհեր են եղել, ինչ արհավիրք ա եղել, եւ այդ տխմարագույն թեզը, թե իբր նախկինում հաղթանակած նախագահները Արցախը իրենք են հանձնել, ախր կա պատմություն, չէ՞, կա իրավիճակ։ Արցախը առաջին արցախյան պատերազմի ժամանակ, երբ որ Ստեփանակերտ են, արդեն Ստեփանակերտի մատույցներին են հասել, այդ մարդկանց շնորհիվ, որոնք եւ այդ ժամանակ են իշխանություն եղել, եւ դրանից հետո Հայաստանի Հանրապետությունում իշխանության ամենաբարձր օղակներում են եղել, այդ մարդկանց աշխատանքի, պայքարի հերոսական ուղու շնորհիվ 12000 քառակուսի կիլոմետր տարածք ա եղել, Լեռնային Ղարաբաղի տարածքը, Արցախի Հանրապետության տարածքը, բայց որ տվել էին այդ, որտեղ էին նուռը գրկած նկարվում, ասում, ախր իրենք օրվա մեջ 4-5 անգամ սխալվում են։ 4-5 անգամ սխալվում են, քիչ չի։ Ասում են, մենք դες բան չենք ասել։ Առավոտ ասած բանը, կեսօրին ասում են, մենք տես բան ենք, մենք, յա, լավ եք տեսել, կողմ մենք չենք։ Ասում են, մենք չենք ասում, հա։ Եթե մարդը քրոնիկ ստախոս են, ինչի մասին ա խոսքը, էլի։ Եթե մարդը առավոտյան մի բան ասում, կեսօրին ասում է, «Էդ ես չեմ»։ Կարող է ինձ հետ կապված խնդիրներ կա, ես չեմ բան։ Դուք տեսել եք, թե չեք տեսել այդ ամեն ինչը։ Չեք տեսել, ոնց է մարդը, կրկնում եմ, մի քանի ժամվա ասած բանը, հերքում ասում է, «Ես չեմ»։ Ինքը տենց էլ երկիր է կառավարում։ Տենց էլ գնում է բանակցությունների։ Մենք գիտենք բանակցային գործընթացի ժամանակ ով ինչ, ով ոնց է իրեն պահել, ինչ խնդիրներ ա ունեցել։ Չէ, գիտեք ինչ կա, տեսեք, երկիրը չպիտի կառավարվի եւ ղեկավարվի ուրախ ավտոբուսի տրամաբանությամբ։ Ոնց որ ավտոբուսը ման, հենց էլ պետական կառավարման համակարգն ա, նույն ձև նաև արտաքին հարաբերություններն ա։ Գժի տեղ դնելով բանակցությունները վարելով արդյունքի կհասնեն, եթե դա հաջողված փորձ ա, ինձ թվում է այդ փորձը կարային, չէ, ուրիշ երկրները կիրառեին, թե մենք ենք այդքան տենց առաջադեմ, մենակ մեր մոտ ա տենց առաջադեմ իշխանության ներկայացուցիչներ, որ կարողանում են տենց գժի տեղ դնելով բանակցություններ վարեն։